Մեջտերը ծնվեց Բեթլեհեմում։ Մեծացավ Նասարետում։ Դրա համար ասում են Հիսուս Նազովրեցի։ Մի շաբաթ օրով Տերը գնաց Նազարետ, եւ քանի որ օրը շաբաթ էր, մտավ ժողովարան։ Եվ նրան տվեցին գիրքը, որպեսզի կարդա։ Դիդավորյալ, նենգությամբ, չարությամբ, իրեն գիտեն, որ դպրություն, կրթություն չի ստացել, ինչպես պիտի գիրքը կարդա։ Տերը բացեց գիրքը և բացեց այնտեղը, ոչ թե պատահական, ոչ թե վայրաբար, այլ իմանալով, բացեց Եսայի մարգարեությունը ու կարդաց. Տիրոջ հոգին ինձ վրա է, որի համար էլ օծեց ինձ, ինձ ուղարկեց ավետարանը քարոզելու աղքատներին, գերիներին ազատություն, սրտով կոտրվածներին բժշկություն, տիրոջ ընդունելի տարին քարոզելու։ Այս բաները խոսեց, գիրքը ծածկեց ու տվեց պաշտոնյային։ Բոլոր ապշահար նայում էին և զարմանում տիրոջ բոլոր խոսքերի վրա, հաջախականությունը, իշխանությունը, կարողությունը, կարգավորությունը, դասավորությունը, այս բոլորի վրա զարմանում և զարմացած էին։ Դրա համար Տերն ասեց, հիմա ինձ այս առակը կասեք, բժիշկ Նարքո անձը բժշկիր, ինչքան բաներ տեսանք, որ Կապարնայում քո կողմից գործվեցան, այստեղ քո հայրենիքում է գործիր։ Եվ ասում է, ամեն տեղ մարգարեն իր գավառում պատիվ չունի, ընդունելի չի։ Եվ ձեզ ճշմարտությամբ ասում եմ, որ Եղյա Մարգարեի ժամանակ Իսրայելում շատ որբևայրիներ կային, երբ որ երկինքը 3 տարի 6 ամիս փակվեցավ, այնպես որ ամբողջ երկրի վրա 6 ծով եղավ, և Եղյան ոչ մեկի մոտ չուղարվեցավ, բայց միայն Սիդոնացիների քաղաքի որբևայրի կնոջ մոտ, Սարեթան քաղաքի որբևայրի կնոջ մոտ։ Եվ Իսրայելում շատ բորոդներ կային Եղիսե Մարգարեի ժամանակ, և նրանցից ոչ մեկը չսրբվեցավ, բայց միայն Նեհեման ասորին, այս որ խոսեց ժողովարանի մեջ Նազարետում, բոլորը լսվեցին չարությամբ և բարգությամբ։ Տիրոջը ժողովարանից դուրս հանեցին, քաղաքից դուրս տարան, և նրան բարձրացրեցին մի բարձր սարի վրա, որտեղ իրենց քաղաքն էր կառուցված, և ուզեցին բարձր տեղից նրան գահապետ անել, ներքև նետել, գցել, բայց ասում են, նրանց միջով անցավ և գնաց։ Տեր այս բոլոր բաները խոսեց նրա համար, որովհետև տեսավ, որ Նազարետում իրեն չեն ընդունում, ասում են, սա Հովսեփի որդին է։ Ինչպես է խոսում, որտեղից գիտի այս դպրությունը, այս իմաստությունը, որտեղից այս իշխանությունը, դպիրների նման չի խոսում, իշխանությամբ է խոսում։ Ուրեմն չընդունեցին տիրոջը։ Դրա համար Տերը ուզեց ասել, որ սա նորություն չի, ոչ մենակ ինձ չեք ընդունում, այլ Մարգարեների ժամանակ Մարգարեներին անգամ չընդունեցիք, որովհետև Իսրայելի մեջ շատ որբևայրիներ կային, բայց Եղյա Մարգարեն չգնաց Իսրայելի որբևայրիների մոտ, այլ գնաց Սիդոնացիների Սարեթան քաղաքի մի որբևայրի կնոջ մոտ, հետանոսների մոտ գնաց։ Նաև ավետարանի մեջ հիշում եք, Տերը ցույց տվեց, որ հայրապետին պատիվ տվեց, հայրապետի հավատքի վրա զարմացավ, ասեց, ամբողջ Իսրայելի մեջ այսպիսի հավատ չտեսա, որովհետև հայրապետն ասում էր, իմ տուն մի արի, ես արժանի չեմ, որ իմ տունը դու ներս բռնես, այստեղից ասած ծառասկը լավանա, տեսեք ինչպիսի հավատք։ Զարմացավ Տեր, ասեց, ամբողջ Իսրայելի մեջ այսպիսի հավատ չտեսա։ Կաման այն փյունիկեցի կինը, որ դիվահար աղջիկ ուներ, եկավ ասեց, Տեր, բժշկիր աղջիկաս, Տեր ուշադրություն չդարձրեց, քանի որ ինքը հետանոս էր։ Աշակերտներն ասեցին, Տեր, այս կինը շատ է խնդրում, որ իրեն օգնես։ Տերը շուր եկավ և պատասխանեց, ասեց, լավ չի, որ երեխաների ձեռքից հացը վերցնենք ու շներին գցենք, այսինքն հետանոսներին տանք։ Այս կինն ասեց, այո, Տեր, ճիշտ է, շուն ենք, հետանոս ենք, բայց շներն են իրենց Տերերի սեղանից ընկած փշրանքներով են կերակրվում, ասեց, ով կին, մեծ է քո հավատքը։ Ուրեմն Տեր ուզեց ասել, որ դուք մերժում եք, ես պիտի դառնամ հետանոսներին, այդ շնորը պիտի վերջնեմ ձեզանից ու դիտարվի բոլոր հետանոսներին։ Սա էր ուզում ասել Տեր այս բոլոր բաները, որ օրինակներ բերեց,
նաև նեման ասորը օրինակը բերեց, ասեց Իսրայելում Երիսեմ արկարեի ժամանակ շատ որոտեր կային, բայց նրանցից ոչ մեկը չսրբվեց, բայց միայն նեման ասորին սրբվեց, այս որ ասեց բարբությամբ չարությամբ լսվեցին, ուզեցան որ տիրոջը տանեն եւ բարձր սարի վրայից գահավեն ժանեն, բայց գիտեք մեր Տերը Աստվածը, ինչպես որ ծովի վրայի մկանների ջրի մկաններ, տեսեք այս մեկնությունը, որ կարտացի առաջ անգամ շատ զարմացա, նույնիսկ ջուրը մկան ունի սիրելիներ, ասում է ջրի մկանների վրայով քայլես Տերը, ջուրը բարձավ ինչպես հատակ, Տերը գնաց ջրի վրայով, այնպես էլ իրենք գիտեին, թե պիտի կարողանան գցել տիրոջը, բայց Աստված էր Քրիստոս, չէին կարող իրեն ներքև նետել, դրաမှာ ասել է օդի միջով անցավ եւ գնաց, օդը իր թևերի վրա առավ ինչպես ջուրը, եւ Տերը հանգիստ ու խաղաղ նրանց միջով անցավ եւ գնաց, դրաမှာ այս բոլոր բաները տեսնելով գալիլասիները մեծ սիրով ընդունեցին տիրոջը այս Նազարեթի դեպքից հետո, ուրեմն սիրելիներ, Եղյա մարգարեն նախ անձախնդիր մարգարեր, նախ ասեմ, որ Իսրայելի ժողովուրդը երկու պետությունների բաժանվեց, հյուսիսային և հարավային, հյուսիսայինը կոչվեց Իսրայել, իսկ հարավային կողմը կոչվեց Հուդա, Հուդայի երկիր, այս երկու երկրներում տարբեր թագավորներ էին թագավորում, հիմա Իսրայելի թագավորության ժամանակ տարբեր թագավորներ եկան, բայց ասում է այս բոլոր թագավորներից ամենադաժան, ամենակրապաշտը եղավ Ագահապը, այս Ագապի ժամանակ էր Եղյա մարգարեն, նրանք կրապաշտ էին, ինքը իր կինը, պահախ կուրկին էին պաշտում, դրա համար հալածում էին Եղյա մարգարեին, որովհետև Եղյա մարգարեին քարոզում էր ժողովրդի, որպեսզի ժողովրդի սիրտը դառնա կենդանի աստծու, և ահա երբ որ Ագապը հալածում էր Եղիսե մարգարեին, Եղյա մարգարեին ներելություն, Եղյա մարգարեն ասում է Աստծո հրամանով գնաց մի ամայի տեղ, մի վտակ որտեղ կար, Աստված ասեց այս վտակի մոտ կմնաս, Եղյայի աղոթքով այս կրապաշտության համար ժողովրդի, Եղյայի աղոթքով Աստված երկինքը 3 տարի 6 ամիս փակեց, մի կատիլ անցելև չեկավ, 6 սով եղավ, երաշտ եղավ, դրա համար Աստված Եղյային ասեց գնա մի վտակ քեզ ցույց կտամ այդ վտակի մոտ, այնտեղ ջուր կխմես այդ վտակից, և ակրաններին հրամայեց, որպեսզի առավոտ և երեկոյան Եղյա մարգարեի համար մի սև հաց բերեին, օրը երկու անգամ կերակրում էին Եղյա մարգարեին, և ահա ասում է այս արվակը, վտակը չորացավ, քանի որ երաշտ էր, Աստված ասեց կգնա Սիդոնացիների Սարեպտան քաղաքը, այնտեղ մի որբևայրի կին կա, իր մոտ կմնաս, Եղյա մարգարեն վեր կացավ Աստծո հրամանով, գնաց տեսավ որ մի որբևայրի կին դարպասներից դուրս, իրենց քաղաքից դուրս ցախ է հավաքում, որպեսզի տանի կրակ վառի, Եղյա մարգարեն խնդրում է այս կնոջը, ասում է ինձ հաց և ջուր տուր, այս կինն ասում է մի բուր այլուր ունեմ տունը, և կուժի մեջ մի փոքր յուղ է մնացել, այս ցախն էլ պիտի տանեմ, վառեմ, հաց տխեմ, ես և զավակս ունենք և բերնենք, ուրիշ բան չունենք, Եղյան ասում է ճշմարիտ ասում եմ քեզ, քո հացը չի վերջանալու, քո յուղը չի պակասելու, միջև Աստված նորից այս երկրին անձրև կտա, ջուր կտա, և ահա Եղյան գնում բնակում է այս կնոջ մոտ, և Աստվածային հրաշքը լինում է, այս տան այլուրը և յուղը չի պակասում, իշքան թխում են, տեղն է մնում, ավելանում է, չի պակասում, ասում է այս այրի կնոջ ձավակը հիվանդացավ, հիվանդացավ շատ ծանր, և ասում է մահացավ, այս որբևայրիկին ասեց Տեր Աստված, իմ անցած մեղքերը հիշեցիր, իմ անցած մեղքերի պատճառով զավակս մահացավ, բերես տվեց Եղյա մարգարեին, Եղյա մարգարեին գրգեց այս զավակին, տարավ իր վերնատունը, որտեղ որ բնակում էր, և այսպես աղոթք կարեց, դուք էլ սովորեք սիրելիներ, Աստվածաշունչը որ կարդում եք, մարգարեներ, առաքյալներ, սուրբեր, նահատակներ, մարտիրոսներ, աղոթքերի վրա շատ ուշադրություն դարձրեք, որ լսելի են եղել, նախ և առաջ սրդանց են աղոթել, սրդաբուխ են աղոթել, նաև բարերը միտքը ուշադրություն դարձրեք, ինչ է ասում, ասում է Տեր Աստված, միթե վատություն պիտի անես այս կնոջը, իր որդին մեռնելով, որի տանը ես մնում եմ, խնդրում եմ, աղաչում եմ,
լսիր քո ծառայի պաղատանքու աղաչանքը։ Այս երեխայի շունչը հետ վերադառնալ։ Տարածվեց երեխայի վրա 3 անգամ եւ անդադար այս աղոթում։ Խնդրում եմ, ասում եմ, Տեր Աստված, լսիր աղոթքս։ Այս երեխայի շունչը հետ վերադառնալ, այսինքն կենտանանա։ Եվ երեխան կենտանացավ, սիրելիներ, Աստված լսեց իր հավատարիմ ծառայի աղոթքը։ Կենտանացավ երեխան, Եղյա Մարգարեին երեխային իր գիրկը վերցրած բերեց, տվեց նոր, ասեց, ահա, քո զավակը կենտանի է։ Այս հորպևայրիկին ասեց, ահա, իմացա, որ դու Աստծո մարդն ես, եւ քո բերանի խոսքը ճշմարիտ է, քո բոլոր Աստվածային խոսքերը ճշմարիտ են։ Ուրեմն Եղյա Մարգարեին Աստված հրամայում ասում է, գնա, Ագաբ թագավորին ասա, ահա, դուք պաշտում եք պահաղին, դուրքեր եք պաշտում։ Այդ պահաղի պաշտամունքին 450 մարգարեներ կան։ Ասում է, գնա թագավորին ասա, թող հավատի կարմեղոս դերան վրա, եւ թող այդ 450 մարգարեները իրենց Աստու համար զոմ ադուցեն, ես էլ մեր կենդանի Աստու համար զոմ ադուցեն։ Ում Աստվածը, որ կրակով պատասխանեց զոհին, իրենց Աստվածն է ճշմարիտ եւ կենդանի։ Թագավորը բոլոր ժողովրդին հավաքում է, հավաքում է նաեւ 450 մարգարեներին, եւ Եղյա Մարգարեին ասում է, երկու հորդեր տվեք մեզ, այդ երկու հորդերից մեկը թող իրենք վերցնեն, որը որ կամենա, որը որ ուզեն, թող սեղան սարքեն, հայդը կոտորեն, հորդը մորտեն և տնեն հայդի վրա ու կրակ չվառեն։ Նրանցից հետո ես էլ զոգը մատուցեմ, ես էլ իմ սեղանը կշինեմ, հորդը կտնեն վրան և կաղոթեմ իմ Աստծուն, տեսնենք ում Աստվածը, որ կրակով պատասխանեց, իրենց Աստվածն է ճշմարիտ և կենդանի Աստված։ Աղամի մարգարեները, որ 400 հոգի են, սեղան են շինում, հորդը մորտում են, տնում են հայդերի վրա և սկսում են աղաղակել առ Աստված, իրենց չաստվածներին։ Գոռում են, գոչում են, այնքան են գոռում և գոչում, որ հոգում են, հոգում, նղաղում և ներքև են դգնում, մինչև երեկո, ուշ գիշեր կանչում են։ Եղյա Մարգարեին ծիզաղում է նրանց վրա ասելով, բարձր աղաղակեք, մի գուցե ձեր Աստվածը քնած է կամ զբաղված է, նորից աղաղակեք, բարձր աղաղակեք, մի գուցե լսվի ձեր աղոթքը։ Այս մարգարեները ամոթով մնացած հեշտը գալիս է Եղյա Մարգարեին զոմադուցելը։ Եղյա Մարգարեին 12 քարերից սեղան է սարքում, կանչում է ժողովրդին և ասում է, հորդը մորթեցեք, հայդը կոտորեցեք, հայդը կոտրում են, կոտորում են, եզը մորթում են, դնում են հայդի վրա և ասում է, զոհասեղանի շուրջ բոլորը փոս է փորել տալիս և ասում է, բերեք կարասներով, թույլերով, ասում է, ջուր լցրեք զոհասեղանի վրա, այնքան են ջուր լցնում, որ այդ շուրջ բոլորի փորած փոսը ջուր է լցվում։ Եվ ահա Եղյա Մարգարեին աղոթքի է կանգնում ասելով, Տեր Աստված, այս ժողովուրդը երկար ժամանակ երկու ոտքերի վրա կաղալով ման է գալիս, ցույց տուր քո ճշմարիտ լինելը, քո կենդանի լինելը, Տեր Աստված, որ այս ժողովուրդ իմանա, որ դու ես Իսրայելի Աստվածը։ Եվ ահա սիրելիներ, Աստված կրակով պատասխանում է, ասպե կրակը լափեց զոհը, քարերն անգամ այրվեցին, կրակը իջավ և լափեց, ասում է զոհը, ամբողջ ժողովուրդը երեսնի վայր ընկան և ասեցին, կենդանի է մեր Տեր Աստվածը։ Եղյան ասել էր, եթե պահաղն է Աստված, ուրեմն իրեն պաշտեցեք, իսկ եթե Տերն է Աստված, ուրեմն տիրոջը պաշտենք։ Ժողովուրդ իրենց աչքով տեսավ, որ Աստված կրակով պատասխանեց, կենդանի է մեր Տերը, ճշմարիտ, իսկապես կենդանություն ունի մեր Տեր Աստվածը, պատասխանեց այս զոհին, կրակով պատասխանեց։ Ուրեմն սիրելիներ, Եղյա Մարգարեի մասին ես այս բոլորը պատմեցի, որպեսզի այսօր Եղյա Մարգարեի հիշատակության օրն է նաև, իմացեք, Եղյա Մարգարեի բարեխոսությունը խնդրենք, որ Եղյա Մարգարեի նման, ինչպես որ ինքը աղոթեց, մենք էլ աղոթենք սիրելիներ, որ Աստվածային սիրո կրակ իջնի մեր ազգի վրա, մեր ժողովրդի վրա սիրելիներ, որ ամոթով չմնանք, այլ ազգիները, կրապաշները, որ իրենց Աստվածը կենդանի չի, զորություն, կարողություն չունի, ծիզաղում են մեր քրիստոնյա ժողովրդի վրա, քան որ այսօր Եղյա Մարգարեի հիշատակության օրն է, խնդրենք Եղյա Մարգարեի բարեխոսությունը, որպեսզի ինչպես որ Եղյա Մարգարեին
կենտանության շունչը վերադարձրեց այս պատանուն որպե վայրում։ Այնպես էլ շնորների շունչը վերադառնա մեր ազգին, պարգևների շունչը վերադառնա մեր ազգին, սիրելիներ, շնորների իսկ պարգևների զրկված են։ Տեսնում եք դուք իրավիճակը մեր պետության, մեր ազգի, մեր ժողովրդի։ Պիտի խնդրենք այս սուրբերի բարեխոսությանը, որպեսզի սուրբերի բարեխոսությամբ այն ամեն ինչ, որ կողոպվեց մեզանից, զրկվեցին, մեզանից խլվեց, Աստված վերադարձի սիրելիներ։ Նաև մեր Տերը օրինակ բերեց, ասեց, Եղիսե մարգարի ժամանակ շատ որոտներ կային, բայց նրանցից ոչ մեկը չբժշկվեցին, բայց միայն Նեհեման ասորին։ Նեհեման ասորին որոտ էր, հազարապետ էր, զորակլուխ էր ասորեստանի, որոտության հիվանդությամբ էր տառապում, իր կնոջ աղախինը հրյա էր, մի փոքրիկ աղջնակ, ինքը իր տիրուհուն ասում է, որ իմ Տերը իմանար, գնար Սամարիա, այնտեղ Եղիսե մարգարե ունենք, այդ մարգարեն իրենքը բժշկեր։ Կինը ասում է Նեհեման ասորուն, ասում է, որ այս հրեա աղջիկը ասում է, որ ասորեստանում, ասում է, որ Սամարիայում Եղիսե մարգարե կա, որը կարող է բուժել քեզ։ Նեհեման ասորին լսում է այս աղջկա խորհուրդը, վեր է կենում ոսկի արծաթ նվերներ կանցեր վերցնելով, գնում է Սամարիա, գնում է Եղիսե մարգարեի մոտ, գնում է Եղիսե մարգարեի մոտ, դե մարգարեն մարգարությամբ իմանում է, որ Նեհեման ասորին եկել է իր մոտ։ Գեզին իր ծառային ուղարկում ասում է, գնա ասա, որ այս իշխանը գնա, մտնի հորդանակետի մեջ և 7 անգամ սուզվի և դուրս գա, լվացվի հորդանակետի մեջ։ Երբ որ Նեհեման ասորին լսում է մարգարեի ասածը, շատ է բարգանում, ասում է ասորեստանում, Դամասկոսում, միտե մեր ճրերը ավելի վատն են, քան հորդանակետի ճրերը։ Ինչ ասում այս մարգարեն։ Ես մտածում եմ, թե պիտի դուրս գա, պիտի աղոթի, պիտի կանչի իր Աստծուն, պիտի ձեռքը տանի ինձ վրա ու ինձ պիտի բժշկի, բայց ինչ ասում ինձ, որ գնամ, ջրի մեջ մտնեմ և լվացվեմ։ Նրա ծառաներից մեկն ասում է, Տեր, եթե այդ մարգարեն մեկ այլ ուրիշ ավելի լավ բան ասեր, դու չպետք է անեիր, մանավանդ որ դժվար բան չի ասում, ասում է, լվացվիր և կսրտվես։ Նեհեման ասորին լսում է իր ծառայի խորհուրդը, գնում է հորդանակետի մեջ, 7 անգամ սուզվում, լվացվում է հորդանակետի մեջ և դուրս է գալիս մանգան նման թարմացած մարմնով, բժշկվում, մաքրվում և սրբվում է սիրելիներ։ Եղիսե մարգարեն նաև ուրիշ հրաշք գործեց, Երիկով քաղաքի ճրերը դառնահամ էին, լավ պտուղ չէր տալիս այնտեղ իրենց պտուղները, քաղաքը լավն էր, բնակիչներն եկան ասեցին քաղաքը լավն է, բայց հող և ջուրը ասին լավը չի, որ բերքու բարի չենք ստանում։ Եղիսե մարգարեն կարասի մեջ աղ լսրեց և այդ աղը կարասով ջրով լսրեց այդ աղբյուրի աղունքին և ասեց, այսուհետև ասորդությամբ այս քաղաքի աղբյուրները պիտի առատ լինեն, պիտի քաղցրահամ լինեն, պիտի պտղաբեր լինեն, ջուրը քաղցրացրեց։ Նաև մի որբե վայրի եկավ և ասում է, իր սիրտը բացարեց Եղիսե մարգարեի առջև ասելով, որ երբ որ իր ամուսինը մահացավ, շատ պարգեր մնացին, ասում է, պարտատերը եկել է այդ պարգի փոխարեն, ուզում է զավակներից տանի ստրկության։ Եղիսե մարգարեն ասում է, տանը ինչ ունես, ասում է, մի փոքրիկ կարասի մեջ ձիտայուղ կա մնացած, մի փոքր, ասում է, կգնաս տուն, որ զավակներդ կմտնեն տուն, հարևաններից ինչ կան որ ամանք ունենան, բոլոր հարևաններից դադար կամաններ վերցրու, դուրը փագի քո և քո զավակների վրա և այն յուղից, այն ցիտայուղից, որ քո ամանի մեջ մի քիչ մնացել է, դրանից կլսնես այն բոլոր դադար կամանների մեջ։ Գնաց այս որբե վայրին, այնպես արեց, ինչպես Եղիսե մարգարեն նրան ասել էր, այն մի փոքր ցիտայուղից լսրեց բոլոր դադար կամանները և այն ժամանակ վերջացավ, երբ որ վերջի ամանը լսրեց և ասում է, լիքը լիքը կլսնես, այսպես բոլոր ամանները լսվեցին ցիտայուղով, այն մի փոքր ցիտայուղից, որ մնացել էր մի ամանի մեջ։ Այս որբե վայրի կինը գնում Եղիսեին ասում է, լսրեցի այդ ամանները և բոլոր ամանները լսված են, ասես կտանես, կվաճարես, քո պարկը կվճարես իսկ մնացած գումարով, դու կապրես և քո զավակները կապրեն։ Ուրեմն սիրելիներ, Եղիա և Եղիսե մարգարեի նաև բարեխոսությունը խնդրենք, որտև այսօր մեր Տերը երկուսի օրինակները բերեց, Եղիայի և Եղիսեի օրինակները բերեց,
այսօրվա կարդացված ավետարանի մեջ։ Ուրեմն մենք էլ աղոթող լինենք Եղյա մարգարի նման, որ Աստված պատասխանի մեր աղոթքին։ Կրակիչ ասնի սիրո կրակը, ջերմության կրակիչ ասնի սիրելիներ։ Շունչը վերադառնա շնորների, պարգևների, մեր ազգի, որ ինչքան շնորհալի զավակներ ենք ունեցել, ինչքան պտուղներ ենք տվել, որ այսօր ավաղ այդ պտուղները կարծես թե չկան, աղքատացել ենք այդ պտուղներից։ Դրա համար աղոթում ենք առասված, որպեսզի այդ շունչը վերադարձնի, ինչպես Եղիսե մարգարեն պատանու շունչը հետ վերադարձրեց։ Նաև սիրելիներ, բազմատիվ հորոդություն ունենք մենք, ճիշտ հասկացեք, ուղիղ իմաստով չեմ ասում, բազմատիվ հիվանդություններ ունենք Նեհեման ասորու նման։ Նեհեման ասորին լսեց մի փոքրիկ աղջնակի խորհուրդը, այսօր մենք որևէ մեկի խորհուրդը, խրատը չենք ուզում ընդունել, չենք ուզում լսել։ Մեծապատիվ իշխան, հազարապետ, զորակլուխ լսեց մի աղջնակի խորհուրդը, գնաց հասավ Սամարիա և բուժվեց։ Նորից չար իրա գործը ուզում էր անել, որ այս մարդը չբուժվեր։ Բարգություն է բերում Նեհեման ասորու վրա, ասելով թե մեր ասորեստանում ջրեր չկան, միտե մեր ջրերը վատն են, հորդանակ է դիմ ջրերից։ Ծարաներից մեկն է նրան ուղություն տալիս, ասում է Տեր, եթե այս մարգարեն մեկ այլ ուրիշ բան ասեր, չպետք է կատարեիր, մանավան որ դժվար բան չի ասում, ասում է լվացվիր ու կբժշկվես։ Ուրեմն սիրելիներ, կարդանք Աստվածաշունչը, այնտեղ շատ-շատ խորհուրդներ և խրատներ կան, այդ խորհուրդներն ու խրատները ոչ միայն կարդանք, այլ իրագործենք։ Այդ որբևայրի կինը կարող է մտածել, թե այդ մի փոքրիկ ցիտայուղով ո՞նց կարող եմ նստել այդ կան դատար գամանները, բայց գիտեր, որ մարգարեի միջոցով Աստված ազում հրաշներ է գործել, գնաց ու կատարեց։ Նեհեման ասորին էլ գնաց, լվացվեց, մաքրվեց ու սրբվեց։ Ուրեմն աղոթող լինենք սիրելիներ, առավել ևս հիմա, ճշմարտապես աղոթենք, ինչպես Եղյան աղոթեց, ինչպես Եղիսե մարգարեն աղոթեց ու իրենց աղոթքի պատասխանը ստացան։ Թող որ ազգը զորանա, ուժեղանա սիրելիներ, ամոթով չմնանք, ամոթապար չմնանք, ծաղրանքի չենթարկվենք, որտեղ մեր Աստվածը կենդանի Աստված է։ Ինչպես որ Եղյան ցույց տվեց կենդանի Աստծու գոյությունը կրակի միջոցով, աղոթենք սիրելիներ մարգարեների բարեխոսությամբ, որ Աստված ինչ պատասխանը տա մեր ազգին, մեր ժողովրդին, ի պատասխան մեր թշնամիներին։ Անվան փոր և որդվե հոգույն սրբով, այժմ և միջնև ամենյանս հավատքներից, ամեն։